Օրերս Հայաստանի ամենաշքեղ ռեստորաններից մեկում տեղի ունեցավ գերշքեղ հարսանիք, որի քավորը Արտաշ Ասատրյանն էր։ Մինչ այդ համացանցում կադրեր էին հայտնվել, որտեղ երևում է, թե ինչպես է Արտաշը գրպանից անում փողի հաստ կապոցն ու տալիս դուռ բռնողին։ Այդ դրվակը գրավել է շատերի ուշադրությունը, քանի որ անհնար է չնկատել, որ Արտաշն այս ամենն անում է ցուցադրության համար։ Նշենք, որ համացանցում էր հայտնվել նաև երգչի դստեր ինքնամոռաց ու երջանիկ բարը, այս հոլովակը քննադատությունների էր արժանացել հատկապես այն շրջանում, քանի որ հենց այդ օրերին ՍԿՕ օրեր էր Սուրմալուի ողբերգական դեպքերից հետո։ Համացանցը բուրըն քննարկում էր այս տեսանյութը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։